Այս լուսանկարներում տարբեր ազգերի մարդիկ են, ովքեր չցանկանալով, որ աղետներ, պատերազմներ ու այլ արհավիրքներ տեղի ունենան աշխարհում, սրտաբուխ աղոթում են։ Սրանք իսրայելցի լրագրող և լուսանկարիչ Դմիտրի Բրիկմանն է որսացել ու ամբողջացրել Երուսաղեմի աղոթք ֆիլմում։ Ինժեներ մեխանիկ, մանկական, ոչ մանկական հարցեր բազմամյա ռադիոհաղորդաշարի հանրահայտ հեղինակ Դմիտրի Բրիկմանը խորհրդային միությամբ լուսումից հետո հաստատվել է Թելավիվում։ Ֆոտոխցիկը նոր կյանքի ճանաչողության, տեսածը տեսնելու ամփոխարինելի միջոց է դարձել։ Համառ պրպտումները ծնունդ են տվել լրագրական ուրույն արտահայտչամիջոցների՝ ֆոտոթարգմանություն, ֆոտոնոթագրություն։ Ասում է, երբ մարդիկ դժվարությունների են հանդիպում, իրենց հայացքն արագ ուղղում են երկինք, տիրոջից օգնություն ակնկալելով։ Հավատացյալ, բայց ոչ կրոնամոլ Դմիտրին 2006 թվականին իրագործեց մանկական ոչ մանկական հարցը հաղորդաշարը, որը դարձավ նաև տարբեր մարդկանց դիմանկարների պատկերասրահ։ Դմիտրի Բրիկմանը մեր երկրում է մասնակցելու ֆրեսկո միջազգային փառատոնին ու վարպետության դասընթացներ անցկացնելու նպատակով։ Իսկ այսօրվա հանդիպմանը, երբ ներկայացնում էի իմ YouTube-յան հեղինակային ծրագիրը «Մանկական ոչ մանկական հարցեր», պատանի ջենտլմեններից մեկը 11-ամյա Նարեկը ինձ հարց ուղղեց, թե ինչու եմ այդպես կոչել այն։ Ասեմ, քանի որ երեխաների մոտ հաճախ հարցեր են ծագում, որոնց պատասխանները շատ է տանջում իրենց, բայց ծնողների հետ քննարկել երբեմն չի հաջողվում, իսկ այսպես նրանք անկաշկան գրում են մեզ ու ստանում մասնագետներից իրենց ուզող խնդրի պատասխանը։ Դմիտրի Բրիկմանը մեր երկրում է մասնակցելու ֆրեսկո միջազգային փառատոնին ու վարպետության դասընթացներ անցկացնելու նպատակով։ Ֆրեսկոյի վերաբերյալ ես կարող եմ շատ երկար խոսել, օրերով, ժամերով, որովհետև սա փառատոն է բարության, յուրահատուկ ու քիչ հանդիպող երևույթ է, ոչ կոմերցիոն պատմություն, երբ մարդիկ աշխարհին տալիս են այնքան բարություն, որը իսկապես այսօր շատ քիչ է ժամանակակից աշխարհում։ Ֆրեսկոյի մասնակիցները մեկ այլ վավերագրական ֆիլմ դիտեցին ու քննարկեցին։ Յուրի Մեչիտով նոր պարբերաբար մասնակցում է այս փառատոնին, այս անգամ եկել էր Փարաջանովի ֆենոմենը ֆիլմով։ Սերգեյ Փարաջանովին ամենից շատ լուսանկարած նրա մասին գիրք ու ֆիլմ հեղինակած ստեղծագործողն իր հուշերը կիսեց, սովորեցրեց, թե ինչ է անհրաժեշտ լավ երկիր կառուցելու համար։ Եթե ուզում եք ազատ ապրել, անհրաժեշտ է, որ իմաստուն լինեք, լավ սովորեք, քանի որ երկիրը կառուցում են իմաստունները։ Բայց ամենից կարևորը այն է, որ հասկանաք, որ մենք Աստծո ստեղծածներ ենք, իսկ այս փառատոնները գալիս են հենց օգնելու, որ մարդիկ բացահայտեն իրենց ներուժը ու կարողանան բարի գործեն։ Գուգարած թեմի առաջնորդարանի Բաքում համայնքի բնակիչների հետ միասին բազմաթիվ զբոսաշրջիկներ ու հյուրեր հնարավորություն ունեն դիտելու համաշխարհային կինոարվեստի այն ֆիլմերը, որոնք շխտում են էկոլոգիական աղետները, բռնությունը, քարոզում մարդասիրություն, խաղաղություն, հայրենասիրություն, ուղված են վերականգնելու ընտանեկան և առհասարակ հոգևոր արժեքները։ Նախաձեռնության հեղինակներն ասում են, որ ֆրեսկոն ամենամյա իրադարձություն է, որը ոչ միայն վերարժևորում է հոգևոր և մշակութային ժառանգությունը, այլև այլ երկրների ժողովուրդների հետ մշակութային երկխոսություն ծավալելու և դրա համատեքստում ինքնաճանաչման և ազգային գիտակցության բարձրացման հրաշալի հնարավորություն են ձեռում։ Փառատոնային այս օրերին իրենց անզուգական կատարումներով ելույթ ունեցան նաև Վանաձորի Հորովել երգի պարի անսամբլը։ Այս տարի փառատոնի շրջանակում գուգարած թեմի ծիծեռնակ ճամբարում իրականացվեց նաև ներառական մշակութային ճամբար, որին մասնակցեցին երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոն ՊՈԱԿ-ի և այլ մասնագիտացված կառույցների սաներ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր, Լոռի։